շատ ուզում նալից։ Իմ ոչ կենսագրությունն ուղղակիորեն կապված է այս ընկերության հետ։ Ամենամեծ ցուցանիշներն այստեղ է մարզանագրել, մեծ նվաճումներ ունեցել հենց այս ընկերությունում սովորելու շնորհիվ։ Վերհիշում է Վազգեն Բադալյանը։ Ես ուզում եմ անպայման հիշենք այն մարդկանց, որոնք հիմնադրեցին աշխատանքային հերթապող մարզական կազմակերպությունը Վանաձորում։ Ալբերտ Հովանեսյան, Գորիկ Եղշացյան, Վանաձոր Կիրովականի այդ կազմակերպության նախագահ Սպարտակ Բաղրամյան, Համլետ Հովանեսյան, բռնցքամարտի մարզիչներ, որոնք հետագայում մեզ ձևավորեցին, մենք էլ կարողացանք ցուցանիշներ անել։ Այդտեղ իմ մարզիկներից ամենաբարձր ցուցանիշները ծառայեցին այդ սպորտ ընկերությունում. Լեռնիկ Պապյանը, Սուրեն Օհանյանը, Բաբկեն Սարաձյանը դարձան սովետականության հաղթողներ, Եվրոպայի աշխարհի մրցանակակիրներ, և երեքն էլ միանշանակ գտնվում են սովետական միության մեծահասակների հավաքականի անդամներին։ Նրանք մեր երկրին պարգևել են 43 ոսկե արծաթե բրոնզե մեդալներ սովետական միության Եվրոպայի աշխարհի առաջնորդներից։ Դա այն ժամանակ պետություններ կար, որ այդ ցուցանիշը չէին անում, ինչ ասեմ։ Հիմա շատ հուզումնալից է, որովհետև ես ինքս ձևավորվել եմ այս կազմակերպությունը, և շնորհակալություն եմ հայտնում բոլոր նրանց, ովքեր այսօր այս դժվար օրերին կարողանում են պահպանել այս մարզական կազմակերպությունը, կառույցը։ Վանաձորի աշխատանքային ռեզերվներ մարզական ընկերությունը պաշտոնապես հիմնադրվեց 1972 թվականին, բայց մինչ այդ էլ դեռ 1964 թվականից գործում էր։ Այս 70 տարիների ընթացքում մարզընկերությունը պատրաստել է բարձրակարգ մարզիկներ, աշխարհի, Եվրոպայի օլիմպիական խաղերի մասնակիցներ։ Ունեցել են լավ բռնցքամարտիկներ, ըմբիշներ, սեղանի տենիսիստներ։ Այժմ էլ զարգացնում են ձեռքի գնդակ, հանդբոլ, մրցաձևն ու ֆուտբոլը։ Ներկայումս Վանաձորի աշխատանքային հերթապող մարզընկերությունում ունենք լավ մարզվող բռնցքամարտիկներ, ազատ ոճի ըմբիշներ, զարգանում է սեղանի թենիսը, ունենք լավ մարզիկներ, ունենք սպասելիքներ բոլորից։ Տոնականորը ներկաները վերհիշեցին դժվար և նաև հաճելի անցած օրերը, մեծարեցին բոլոր նրանց, ովքեր մրցումներից հաղթանակով են վերադարձել ու բարձր պահել մարզընկերության պատիվը։ Ես ուզում եմ իմ խորին շնորհակալություն հայտնել Լոռվա մարզպետարանից և Վանաձոր քաղաքապետարանից մեր կազմակերպությանը աջակցելու, օգնելու և բնականաբար սատարելու համար։ Հարցը շատ լավ հարց էր, ինչ օգուտ է տալիս նման միջոցառումը։ Ես կասեմ, որ բնականաբար գեղեցիկը նրանում է, որ մեր կազմակերպությունը անցել է պատմական որոշակի ուղի, և այդ պատմական ուղին նշելու, մեր անցյալ մարզիկներին մեծարելու, նրանց ստեղծածը գնահատելու, այդ է ինչ հիմնական նպատակներ ունեն նմանատիպ միջոցառումները։ Դուք երևի տեսաք, որ մեր անվանի մարզիկները, վետերանները ինչպիսի հուզմունքով էին լցված այս միջոցառմանը ներկա լինելու։ Այսօր այստեղ ներկա լինելով մեր Վանաձորյան աշխատանքային ռեզերվներ կազմակերպությունում, որը իրոք ունի անցած ուղի, տվել է բազմաթիվ մարզիկներ, որոնք Վանաձոր Կիրովական քաղաքը ներկայացրել են ամբողջ աշխարհով։ Ինչ շնորհավորում եմ աշխատանքային ռեզերվներ կազմակերպության ստեղծման 70-ամյակի կապակցությամբ, մաղթում երկարակեցություն, նոր հաջողություններ։ Վիկտորիա Կարապետյան, Լիլիթ Յոլչյան, Միք Հեռուստաընկերություն։